Խցանումները մեր կյանքը իրականում վերածել են դժողքի։ Մենք մեր կյանքի մի մասը թանկագին ժամանակ անց ենք կացնում խցանումներում, մեր նյարդերը քայքայվում են խցանումներում, մենք միշտ ուշանում ենք, անպարտաճանաչ ենք հետևաբար խցանումների հետևանքով, շտապօգնության ու հրշեջ մեքենաների խցանումներում հայտնվելու մասին ու դրա վտանգի մասին էլ չեմ խոսում, երբ ամեն մի վարկյանը կարող է մարդկային կյանք արժանանալ։ Մենք խրախուսելու ենք և առողջ ապրելակերպը, և քայլելը, որը նաև մարդկանց առողջություն է բերելու, և որակով ու ճշգրիտ չվացուցակով աշխատող տրանսպորտային համակարգը։ Եվ սա աստիճանաբար քաղաքացիներին իրենց անձնական մեքենաներից տեղափոխելու է տրանսպորտ։ Մեծ օղակը, որը մենք նախատեսում ենք իրականացնել, նա պիտի փակի այն կլոր շղթան, որը շրջանցում է փոքր կենտրոնը։ Եվ օրինակ Մասիվից Էրեբունի գնալու համար դուք կարիք չեք ունենալու մտնել ձեզ համար ոչ անհրաժեշտ փոքր կենտրոն։ Մենք այս ծրագրով նոր փաստացի անոթ ենք ստեղծում, որպեսզի դեպի հարավ արևմուտքից ստեղծվող այս ողջ հոսքը, որ մտնում է Երևան, ինքը անարգել կարողանա դուրս գա դեպի Երևանի հյուսիսային հատված։ Այսինքն նույնիսկ դեպի հյուսիս արևելքով դուրս գալու, այսինքն դեպի Սևանի կողմ և քաղաքը շրջանցելու, ինքը շատ կարևոր բան է։ Ճանապարհը այնքան լայնալինելու, որպեսզի մենք հնարավորություն ունենանք ամեն կողմում ունենալու լիարժեք 4 երթևեկելի գոտի, որոնցից մեկը պարտադիր լինելու է տրանսպորտայինը, ինչպես նաև ունենալու ենք հետիոտնային քայլի, այսինքն մայթեզրի բավականին լայն շերտ։